Սանվեցից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշաղյանը բարիոշ։ Մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկատվություն տարածել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, թե ադրբեջանական կողմի հաղորդագրությունը, թե իբր հունիսի 5-ի լույս 6-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սամանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Արցախի պաշտպանության բանակն էլ հայտնել է, թե ադրբեջանի պաշտպանության նախարարությունն է հերթական ապատեղեկատվությունը տարածել, հայտարարելով Ասկերանի, Մարտունու ու Քարվաճարի շրջաններում իր կողմից իբրև թե խափանված եւ պաշտպանության բանակի կողմից իրականացվող ամրաշինական աշխատանքների մասին։ Նշվում է, թե Ադրբեջանի ռազմական գերատեսչությունը հերթական անգամ խեղաթյուրում է իրականությունը, փորձելով հիմնավորել իր ստորաբաժանումների կողմից հրադադարի խախտման պարբերաբար արձանագրվող դեպքերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունիսի 7-ին աշխատանքային երրորդի այցով կմեկնի Սոչի, Հայաստանի կառավարությունից են հայտնում, թե վարչապետ Փաշինյանը կմասնակցի Եվրասիական տնտեսական միջկառավարական խորհրդի նիստին։ Հայաստանի արտգործնախարարությունից էլ հայտնում են, թե Հայաստանն ու Ադրբեջանը հարաբերությունների հաստատման եւ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները կշարունակեն արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Արարատ Միրզոյանի եւ Ջեհուն Բայրամովի մասնակցությամբ քննարկումները մեկնարկելու են հունիսի 12-ին Վաշինգտոնում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն էլ հաստատել է հունիսին Վաշինգտոնում կայանալիք Երևան-Բաքու երկխոսությունը։ Միացյալ Նահանգներն իր գովնակությունը հայտնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարբեր վայրերում ընթացող բանակցությունների, այդ թվում վերջերս Քիշնևում կայացած առաջնորդների հանդիպան առնչությամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի փոխոստնակ Վեդանտ Պատելն էլ հանդրադարձել է այդ հանդիպմանը։ Մեջբերում եմ ակնկալում ենք հյուրընկալել արտգործնախարարների բանակցությունների նոր ռաունդը Վաշինգտոնում այս ամիս։ Ինչպես նախկինում հայտարարել են, ուղիղ երկխոսությունն է հարցերի լուծման եւ կայուն ու արժանապատիվ խաղաղության հասնելու բանալին։ Նահանգներն ուրախ է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը տարբեր հարթակներում տեղի ունենում, այդ թվում նաեւ առաջնորդների մակարդակով, ասել է Պատելը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց ունեցել Ավստրիայի Եվրոպական եւ Արտաքին գործերի Դաշտային նախարար Ալեքսանդր Շալենբերգի հետ, մտքեր են փոխանակել Հայաստան-Եվրամիություն գործընկերության առնչվող հարցերի շուրջ, նաեւ քննարկել են տարածաշրջանային վերջին զարգացումները եւ հայ-ադրբեջանական բանակցությունները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին։ Զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային զարգացումները, այդ թվում Երաս Ջուլֆա Մեղրի Հորադիզ երկաթուղային հաղորդակցության վերաբերյալ կազմակերպչական հեռանկարները։ Սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի հետագա աշխատանքների հետ կապված այլ հարցեր։ Նշենք, որ հատուկ ներկայացուցիչը Երևանից մեկնելու է Բաքու։ Freedom House միջազգային կազմակերպության նախագահ Մայք Աբրամովիցը Թվիտերյան իր էջում անդրադարձել է Հայաստան կատարած այցին վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նախագահ Վագն Խաչատուրյանի հետ հանդիպմանը։ Ժողովրդավարության հայկական երկրորդ ամենամյա համաժողովը վարչապետի եւ նախագահի մասնակցությունը Հայաստանի կառավարության հանձնառության դրական ցուցիչ է, համագործակցելու միջազգային գործընկերների եւ քաղաքացիական հասարակության հետ, աջակցելու Հայաստանում ժողովրդավարությունը գրել ենա։ Սյունիքում վերջին շաբաթների ընթացքում որևէ սահմանային միջադեպ չկա արձանագրված, այս մասին ազգային ժողովում հայտնել է Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը։ Նրա խոսքով երկու կողմից էլ մերթնմերթ ինժեներական աշխատանքներ իրականացվում են։ Ռոբերտ Ղուկասյանի խոսքով տեղ համայնքում որոշ հատվածներում ադրբեջանցիները հետ են գնացել, սակայն մարզպետն այդպես էլ չի հստակեցրել, թե ադրբեջանական ստորաբաժանումները կոնկրետ որ տեղերից և քանի մետր են հեռացել։ Հայաստանում նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու հարցում վարչապետի որոշմամբ ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը ղեկավարելու է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալը։
Իրանում Հայաստանի դեսպան Արսեն Ավագյանը հարցազրույց է տվել իրանական լրատվամիջոցներից մեկին, նշել թե Ադրբեջանը լարում է տարածաշրջանային իրավիճակը հող նախապատրաստելով լայնածավալ ուժի կիրառման համար. Այս դեսպանի ադրբեջանական կողմը տարիներ շարունակ Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը հաղորդել է կրոնական ենթատեքստ, Հայաստանի ներկայացնելով որպես իսլամի և ողջ մուսուլմանների թշնամի և օգտագործելով իսլամական համերաշխության զգայուն գաղափարախոսությունը առաջ քաշել կեղծ փաստեր, թե հայկական կողմը Լեռնային Ղարաբաղում մի շարք մսկիթներ է ավերել. Այլ թեմաների անդրադառնանք, հակակոռուպցիոն դատարանում շարունակվել է հետախուզման մեջ գտնվող նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանի և նրա հետ փոխկապակցված անձանց ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման պահանջի մասին հայցադիմումի քննարկումը, Դատարանը բավարարել է հայցել դրասնելու միջնորդությունը նոր գույքեր ներգրավելով գործի մեջ։ Գլխավոր դատախազությունը պահանջում է Կոստանյանից բռնագանձել Երևանում գտնվող մեկ բնակարան, Կոտայքի մարզի Ծաղկաձոր և Ջրվեշ համայնքներում գտնվող երկու առանձնատուն և մոտ 400 միլիոն դրամ գումար։ Հայաստանի սպառողական շուկայում այս տարվա մայիսին նախորդ տարվա մայիսի համեմատ արձանագրվել է 1.3% գնանկում, իսկ այս տարվա ապրիլի համեմատ 1.8%։ Վիճակագրական կոմիտեի հրապարակաստվյալների համաձայն սպառողական զամբյուղում վերջին 1 ամսվա ընթացքում նվազել են հատկապես պարենային ապրանքների գները, ապրիլի համեմատ 4.1%։ Իսկ այս ընթացքում դուք բաժանորդագրվեք YouTube-յան մեջ ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպան այցելել է սահմանից առևանգված երկու հայ զինծառայողներին՝ Հարություն Հովագիմյանին և Կարեն Ղազարյանին։ Մայիսի 28-ին Երևանը դիմել էր մարդու իրավունքների Եվրոպական դատարան Ադրբեջանի կողմից երկու հայ զինվորականների առևանգման հարցով։ Ալիևան ծանոթացել է նրանց պահման պայմաններին, ադրբեջանական կողմը պնդում է, թե իբր հայ զինվորականները պահման պայմանների վերաբերյալ բողոքներ չեն ունեցել։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյուն Բայրամովը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողների հետ քննարկել է Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Կողմերը քննարկել են Ադրբեջանի և վիաժողովի միջև գործակցության հարցեր։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողան իր խոսնակ Իբրահիմ Քալենին նշանակել է ազգային հետախուզության կազմակերպության ղեկավար, այդ կառույցի նախկին ղեկավար Հական Ֆիդանը նշանակվել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար։ Բլումբերգը գրում է, թե Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդան ամենայն հավանականությամբ կուժեղացնի մերձավոր Արևելքի և Հյուսիսային Աֆրիկայի հետ կապեր հաստատելու ջանքեր, ինչպես այդ ուղղությամբ քայլեր էր անում որպես ազգային հետախուզական գործակալության ղեկավար։ Ըստ գործակալության Ֆիդանը կուլիսային բանակցություններ էր վարում տարածաշրջանային երկրների հետ դիվանագիտական հարաբերությունները բարելավելու նպատակով։ Իսկ Իրանի իշխանությունները ցուցադրում են Ֆաթա երձայնային բալիստիկ հրթիռը, որը համարվում է իր տեսակի մեջ առաջին իրանական արտադրության զենքը։ Իրանական լրատվամիջոցների փոխանցմամբ զենքի ցուցադրությանը մասնակցել է նախագահ Իբրահիմ Ռայիսին։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի օդատիեզերական ուժերի մշակած այդ սպառազինությունը, ինչպես հաղորդվում է, գործում է արագ և ի վիճակի է մանևրել, ինչպես երկրագնդի մթնոլորտային շերտի ներսում, այնպես էլ դրանից դուրս։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի խոսքով Իրանը, որն օգնում է Ռուսաստանին սպանել ուկրաինացիներին, երբեք միջուկային զենք չի ստանա։ Բլինքենը նշել է, թե Վաշինգտոնը պատրաստ է տնտեսական ճնշման հետ մեկտեղ օգտագործել դիվանագիտական ուղիները։ Միացյալ Նահանգների նախկին հանրապետական փոխնախագահ Մայք Պենսը հունիսի 5-ին ներկայացրել է 2024 թվականի նախագահական ընտրություններում թեկնածու գրանցվելու դիմումը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակն այս շաբաթ Վաշինգտոն կատարելիք իր այցի ընթացքում կփորձի Ջո Բայդենին համոզել, որ վերջինս ստատարի Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուելեսի թեկնածությունը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում։ Ուելեսն արդեն հայտարարել է, որ հետաքրքրված է Հյուսիսատլանտյան Դաշինքի գլխավոր քարտուղարի պաշտոնով, երբ սեպտեմբերին Յենս Ստոլտենբերգն ավարտի իր պաշտոնավարումը։
Միացյալ Նահանգների վարչակազմը կարծում է, որ Չինաստանն աճող ագրեսիվություն է ցուցաբերում ամերիկյան ռազմական ինքնաթիռներին և նավերին որսալու հարցում։ Սպիտակտան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին նշել է, թե սա Չինաստանի զինված ուժերի ագրեսիվության բարձրացման մի մասն է։ Հավելել է, որ Վաշինգտոնը կշարունակի կապ պահպանել Պեկինի հետ։ Խերսոնի մարզում քանդվել է Կախովկայի հիդրոէլեկտրակայանի ամբարտակը, որի համար Կիևը մեղադրում է Ռուսաստանին, Ռուսաստանն էլ Կիևին։ Ռուսական օկուպացիոն զորքերը պայթեցրել են Կախովսկայա հիդրոէլեկտրակայանը, այս պահին ճշտվում է ավերածության մասշտաբը, ջրի արագությունն ու ծավալը, հեղեղումների հավանական վայրերը։ Խերսոնի շրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Ալեքսանդր Պոկուդինի խոսքով ջուրը կրիտիկական մակարդակի կասնի 5 ժամից, սկսվել է տեղի բնակչության տարհանումը վտանգավոր շրջաններից։ Ուկրաինական հետախուզության տվյալներով Կախովկայի հիդրոէլեկտրակայանը պայթեցրել է ռուսական զինված ուժերի 205-րդ մոտոհրաձգային բրիգադը, հեռուստատեսությամբ հայտարարել է Զելենսկու Գրասինյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը։ Ուկրաինան մեղադրում է Ռուսաստանին, վերջինս էլ Կիևին։ Կախովկայի հիդրոէլեկտրակայանում ավերածությունների պատճառով Զապորոժիայի ատոմակայանի անվտանգության սպառնալիքները ներկայումս չկան, անձնակազմը վերահսկում է իրավիճակը, նշել է ատոմակայանի տնօրեն Յուրի Չերնիչուկը։ Ուկրաինական էներգոատոմ ընկերությունը ընդգծել է, որ ավերածությունները կարող են ի վերջո բացասական հետևանքներ ունենալ ատոմակայանի համար։ Եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելն է Թվիտերյան իր էջում գրառում արել, նշել, թե ցնցված է այս միջադեպից։ Եվրամիությունը պատասխանատվության կենթարկի Ռուսաստանին և նրա խամաճիկներին, ասել է Միշելը։ Իսկ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգն էլ ասել է, թե Կախովկայի հիդրոէլեկտրակայանի կործանումը վտանգավոր է հազարավոր խաղաղ բնակիչների համար, լուրջ վնաս է հասցնում շրջակա միջավայրին։ Այդ վրդովեցուցիչ ակտը հերթական անգամ վկայում է Ռուսաստանի հրահարած պատերազմի դաժանությունը, նշել է Ստոլտենբերգը։ Այսքան էին զարգացումները, թողարկման այս հատվածում ինձ է միացել իմ գործընկեր Գոհար Հայրապետյանը, միասին քննարկել են կարևոր զարգացումները։ Կրկին ողջույն, Գոհար։ Ողջույն։ Ըստ էության վերջին կարևոր տվյալները, հա, արտաքին ճակատում մասնավորապես ռուս-ուկրաինական պատերազմում զարգացումներն են, ես արդեն նշեցի, թե ինչպիսի ավերիչ ակտ է տեղի ունեցել հիդրոէլեկտրակայանի կործանումը Կախովկայի։ Ինչ զարգացումներ կան, Գոհար, ինչ արձագանքներ կան և որքանով էին վտանգավոր։ Իսկապես սա շատ մտահոգիչ երևույթ է, ուկրաինական կողմը հայտարարել է, որ սա արվեց բացառապես այն բանի համար, որպեսզի կանխվի հակագրոհը, որը նախապատրաստել էր Կիևը եւ այս վերջին ամիսների ընթացքում անընդհատ դրա մասին խոսվում էր։ Եթե հիշում ես, արտաքին գործերի նախարարը հայտարարություն արեց, նշեց, որ արդեն համապատասխան զենք զինամթերք տրվել է հակահարձակման համար եւ այս պահին Ռուսաստանը գնաց այսպիսի հակամարտկային քայլի, որը շատերի կարծիքով արդեն տերորիստական գործողության է բերում ու որակում այդպիսին է։ Նաև այդպիսի որակում տվեց, ինչպես տեսանք, Շառլ Միշելը, նշեց, որ սա ռազմական հանցագործություն է, ու մենք տեսնում ենք, որ երբ այն իրավիճակն է ստեղծվել, երբ ինչ-որ անջուն են քշում, թշնամուն, այդ քշված իրավիճակում շատ ավելի կտրուկ ծայրահեղ քայլերի է դիմում Ռուսաստանը, մասնավորապես, այո, սա վաբանկ գնալու տարբերակներից մեկն է, ասեմ, ինչու վաբանկ, որովհետև ըստ տեղեկատվության նաև այս հեկի պայթեցմամբ ջրազրկվելու է Ղրիմը, այսինքն Ռուսաստանը գնաց նման քայլի, անտեսելով անգամ դրա հետևանքները Ղրիմի
վերահսկողության տեսանկյունից, պաստորեն իսկապես ինչքան ծանր է իր վիճակը, մենք գիտենք ինչ է կատարվում Բելգորոդում, իսկ Բելգորոդում անգամ այն կանալիզացիոն այդ մտոցներից են դուրս գալիս այդ գրոհայինները եւ Բելգորոդը ամբողջությամբ պաշտպան է տեղեկատվություն տարածվեց, որ անգամ տարհանում է երեխաների իրականացվել է վճարովի հիմունքներով, դա իսկապես շատ ցավոտ լուր է ու այս պարագայում հետաքրքիր է, որ փորձագետները գտնում են, որ ուկրաինական կողմը Բելգորոդի պարագայում գնացել է նույն սցենարով, ինչ 2014-ին Դոնբասի պարագայում գնաց Ռուսաստանի հիբրիդային պատերազմի, երբ նա նախապատրաստեց տեղի բնակչության, իր գործակալներին, իր մարդկանց եւ նրանք այսպես ասած ներքին ընդվզում արեցին, իրանք ուզեցան անկախանալ, հիմա նույնը ամբողջությամբ նույն սցենարը կիրառում է Ուկրաինան, շատ լավ սովորելով դասերը ռուսական պատմության իրեն տված, ու հիմա Ռուսա-Ուկրաինան հայտարարում է, որ ես կապ չունեմ Բելգորոդի հետ, դա ձեր քաղաքացիական պատերազմը, ես ինչ կապ ունեմ, իհարկե բոլորը հրաշալի հասկանում են, թե ով ինչի հետ կապ ունի, նաև ուզում եմ նշել, որ կարևոր տեղեկատվություն տարածվեց առայն, որ Ռուսաստանում գործում է ուկրաինական ցանց, գործակալական մեծ ցանց, որը հենց օգնել էր դրոնային այդ հարձակումները, գրոհները Մոսկվայի վրա իրականացնել այդ ուկրաինական ցանցի միջոցով, այսինքն այն ամենը, ինչ տարիներ շարունակ անում էր Ռուսաստանը հետ խորթային տարածքներում, թե այդ գործակալական ցանցերը, թե հիբրիդային պատերազմը, իդեպ մենք այսօր եւս գտնում ենք այդ նույն հիբրիդային պատերազմում, ու սպառնալիքներից մեկը, երբ նշում ենք Հայաստանի պարագայում, նաև հենց այդ ցանցն է, որտեղ Ռուսաստանը, երբ ասում է, եթե դու ուզում հանկարծ փորձվես կուրսը փոխել ինչ-որ այլ ուժային կենտրոնների նայել, ես քեզ ներսից քո գործակալական ցանցի միջոցով, 5-րդ շարասյան միջոցով ապակայունացնեմ, փորձեր եղել են, թեև չեն հաջողել։ Ես դա եմ ուզում հարցնել, վերջի շրջանում բավական ակտիվ եղել են, մենք ականապես եղան, բայց այդ զենքը Մոսկվան շարունակում է պահել իր արսենալում, այսինքն նա չի հրաժարվել այդ զենքից եւ այնպիսի երկրներում, ինչպիսին օրինակ Հայաստանն է, պարբերաբար փորձում է ակտիվացնել, բայց ինչու չի կրակում այդ զենքը այսօր, որովհետեւ արդեն հասարակությունը արդեն այնքան է իմունիտետ ունի, մեկ, երկրորդ արդեն բավականաչափ տեղեկացված է, երրորդ այս վերջին աղետալի պատերազմից հետո եւ դրան հաջորդած իրադարձություններից հետո, ինչպես նաեւ Արցախում ռուս խաղապահների ամբողջ լայնածավալ սպեկտրի անգործության ֆոնին, հայ հասարակությունը վերջապես թափվել է եւ հրաշալի կարողանում է իրեն իրենց անունով կոչել, եթե նախկինում հասարակության ավելի 80%-ը, հիշում եմ, գտնում էր, որ Հայաստանը առանց Ռուսաստանի ապագա չունի, ապա այս վերջին հարցումները, ընդ որում շատ վստահելի ակտիվների հարցումները, փաստում են այն մասին, որ այդ մարդկանց թիվը էականորեն նվազել է եւ որ այդ բաստիոնը ճաքեր է տվել վաղուց Հայաստանում, նրանը զանգ չի գրակում։ Շատ կարծում եմ կարևոր է եւ զուգադիպություն չէ, որ բավական վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ինքը 44-օրյա պատերազմի հանգամանքները քնող ազգային ժողովի հանձնաժողովում բաց ելույթ է ունենալու եւ նաեւ ինչ-որ սենսացիոն բաներ է ասելու։ Դրանից առաջ մենք հիշում ենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչպես էր խոսում 5-րդ Շարասյան մասին, թե ինչպես են նրանք պատերազմի ընթացքում գործել, նաեւ իշխանության ներկայացուցիչներն են խոսել։ Կարծում ես պատահաբար է եւ ինչ ես կարծում այդ հանձնաժողովի ելույթում Նիկոլ Փաշինյանը այդ շեշտադրմամբ կփորձի նաեւ որոշակի բացահայտումներ անել։ Փորձը ցույց է տվել, որ ոչ մեկ չգիտի, թե Նիկոլ Փաշինյանը ամբիոնից ինչ կարող է ասել։ Եվ կա նաև տեսակետ փորձագիտական շրջանում, որ առ այսօր այդ հանձնաժողովի աշխատանքները չեն բարձրաձայնվել ու չի խոսվել բացեիպած դրա մասին, որտեղ մենք հրաշալի գիտենք, թե այդ 5-րդ Շարասյան արմատները, թելերը որ ուժային կենտրոնին են տանում, որ դա տանում են դեպի Մոսկվա եւ որ ուղի խրահանգներ են այնտեղից եղել, ու դրա համար չի գործում, չեն կարող բացահայտել, դրա մասին չեն կարող բացեիպած խոսել, ես չգիտեմ, ոչ քարորիա պատերազմի զեկույցի հրապարակման մասին։ Այսպիսի տեսակետ ու այսպիսի վարկած կա, ես չգիտեմ ինչով է պայմանավորված այդ հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի, արդյոք նա պատրաստվում է այդ բոլոր խաղակարտերը բացել, ժամանակը ցույց կտա։ Եվ ինչպես դու իրավամ ճիշտ նշեցիր, հայտնի չէ Նիկոլ Փաշինյանը ինչ կորոշի եւ ինչ հայտարարություն կանի, գուցե նաեւ մի քանի կսկտուր սենսացիա պարունակող հայտարարություն, որը իրականում է պետության կամ պետականության հետագա ապագայի վերաբերյալ որևէ դրական ազդեցություն չունեցող լինի։ Շնորհակալություն, Գուբար։
Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, ինձ էր միացել իմ գործընկեր Գոհար Հայրապետյանը, միասին քննարկեցինք վերջին կարևոր զարգացումները, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։